Ինչու ընտրել նորակառույց Աշտարակում։ Մայրաքաղաք Երևանից Աշտարակ հնարավոր է հասնել ընդամենը 15 րոպեում։ Այս կոլորիտային քաղաքը Արագածոտնի մարզկենտրոնն է, շատ արագ է զարգանում։ Շուրջ 28 հազար մարդ է ապրում։ Եթե հոգնել եք քաղաքի աղմուկից, Աշտարակը կարող է հիանալի ընտրություն լինել։ Որտեղ է կառուցվում աշտարակյան աշտարակները։ Այս բնակելի համալիրը կառուցվում է Աշտարակի սրտում, Երևանյան 2/10 հասցեում։ Հարևանությամբ մարզային ավտոկայանն է, արդեն զարգացած ենթակառուցվածքներ, խանութներ ու սուպերմարկետներ։ Արդյոք հնարավոր է աշտարակյան աշտարակներում ձեռք բերել բնակարան և օգտվել պետական աջակցության ծրագրերից։ Այո, իհարկե, այս նախագծում գործում է ոչ միայն եկամտային հարկի վերադարձի, այլև մատչելի բնակարան զինծառայողներին պետական ծրագիրը։ Աշտարակյան աշտարակները կարող է հիանալի ընտրություն լինել նաև Արցախից տեղահանվածների համար։ Մեկ քառակուսի մետրի արժեքը սկսվում է 360 հազար դրամից։ Նախագծի ֆինանսական գործընկերը Էվոկա բանկն է։ Ես չունեմ գրանցված աշխատանք, կարող եմ ձեռք բերել բնակարան տարաժամկետ վճարման պայմանով։ Այո, իհարկե, բացի հիպոթեկային տարբերակից, աշտարակյան աշտարակներում գործում է նաև տարաժամկետ փուլային վճարման հնարավորությունը։ 20% կանխավճարը այս դեպքում պարտադիր պայման է, 40%-ը կվճարեք կառուցման ընթացքում, մյուս 40%-ը բնակարանը ստանալիս։ Դուք ազատ եք ցանկացած պահի փոխելու ձեր վճարման տարբերակը, ընտրելով հիպոթեկային վարկավորումը։ Բնակելի համալիրում ավտոկայանատեղի, հասարակական տարածքներ լինելու են։ Անկասկած, երկու շենքի առաջին հարկերում հասարակական տարածքներ են լինելու։ Եվս երկու ստորգետնյա հարկ էլ նախատեսված է 89 մեքենայի կայանման համար։ -1-ում ավտոկայանատեղիի արժեքը 4 միլիոն դրամ է, -2-ում 3,5 միլիոն դրամ։